Շուրջ 30 մեղվաբույս թեղուտից եւ շնողից իրենց արտադրանքն են ներկայացրել Մեղրի տոնավաճար փառատոնում սեպտեմբերի 7-ին։ Տոնավաճարը կազմակերպել էին թեղուտի պաշտպանության քաղաքացիական նախաձեռնության անդամները։ Ըստ նրանց, այս տոնավաճարը պարզապես մեղվաբույսների արտադրանքը իրացնելու համար չի կազմակերպված, այլ հնարավորություն է տալիս գյուղացիներին տեսնել, որ հանքում աշխատելը եկամուտ ստանալու միակ ձևը չէ։ Պետք է հասկանալ, որ գյուղերում աշխատանք չեն փնտրում, այլ աշխատանք ստեղծում են։ Ու քանի կա դեռ կա անտարմակուր ջուր եւ չախտոտված հող, ապա պետք է անպայման փնտրել այլ ընտրանք հանքին։ Թեղուտի պաշտպանության քաղաքացիական նախաձեռնության անդամներն էլ իրենց տաղավարը ներկայացրել էին տոնավաճարի։ Մենք վաճառում ենք մեր մայկանները, որոնց վրա, ինչպես տեսնում եք, գրված է հանք թե կյանք, այսինքն մենք ցույց ենք տալիս մարդկանց, որ իրականում 1 տոննա պղինձի արժի ընդամենը $7,922, իսկ 1 տոննա մեղրը իրենով արժի $12,742. Այսինքն ուզում ենք ցույց տալ, որ յուրաքանչյուր քաղաքացի Հայաստանի Հանրապետության պետք է ընտրի կյանքը, այլ ոչ թե հանքի միջոցով բնությունը ոչնչացնելու ճանապարհը տնտեսությունը զարգացնելու համար։ Մեղվաբույսների մեծ մասը չէր թաքցնում, որ տոնավաճարը օգնեց իրենց մեղրը իրացնել։ Այս փառատոնի մասին ինչ եք կարծում, արժե իրանանել։ Արժե մի քանի անգամ կրկնել։ Գոհեն։ Ո՞նց է, ինչ որ վաճառք ունեցել եք այսօրվա մեջ։ Դժգոհ չեմ։ Սակայն տոնավաճառի արդյունքներից գոհ մնացին ոչ բոլորը։ Այսօրվա մեջ քանի կիլո եք վաճառի։ Մի 20 կիլո ծախել։ Այսօրվա մեջ։ Այսօրվա մեջ։ Այսօրվա մեջ։ Դա քիչ է, եթե այն գյուղում լիներ քիչ չէ, բայց եթե որ դերս ստեղը մեկ է, շատ քիչ է։ Հա, դե մի 3 կիլոմետր։ Մեղվաբույս Լևոնի համոզմամբ տոնավաճառը կարողացավ փոխել գյուղացիների կարծիքը։ Այսօր ամենամեծ արդյունքը վստահությունն է, որ մտավ տեղացիների մեջ ինչ որ չափով։ Անգամ այսօր եկել են, ահագին շատ կարային կան, եթե մտածեն լուրջ է, կարելի է։ Շնողի Մեղրի տոնավաճառ փառատոն այցելեցին հարյուրավոր հայաստանցիներ, հյուրեր տարբեր մարզերից, մասնավորապես Երևանից։ Այցելուների թվում էր նաև ԱՄՆ դեսպանը։ Դա հրաշալի նախագիծ էր, թե համայնքի համար, թե մեղվաբույծների։ Մենք 5 կիլո մեղր գնացինք, բայց այնտեղ դեռ շատ է մնացել։ Շնողում այսպիսի փառատոն առաջին անգամ է անցկացվում, սակայն թեղուտի պաշտպանության քաղաքացիական նախաձեռնության անդամները չեն բացառում հետագայում նման միջոցառումների կազմակերպումը։